Արդես մենք երեքի մենք դասարանի սովորողներն ենք, մենք ընդդիմությունը ընտրել ենք տեխնոլոգիայի նկատմամբ։ Մենք այսօր սովորել ենք նոր տեխնիկա, դրա համար մեզ անհրաժեշտ է հաստուխտ, յուղամատիտ և սև գարշ։ Առաջին հերթին յուղամատիտով լավ ներկում ենք ամբողջությամբ, հետո սևով ներկում ենք, սպասում ենք մի քանի րոպե չորանում է և մենք դրա վրա գերում ենք և ստացվում է գեղեցիկ նկար։ Այդ տեխնիկան կոչվում է գրատար։ Ես Սոֆինա, ես ուրիշ դասարանի Էլինան։